Իրանը առաջին անգամ խոստովանեց, որ Ռուսաստանին անօթաչու թռչող սարքեր է մատակարարել, պնդելով, որ առաքումը կատարվել է մինչ Ուկրաինայի դեմ պատերազմը։ Այսօր Թեհրանում Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը լրագրողներին ասել է. Մենք սահմանափակ քանակությամբ դրոններ ենք տվել Ռուսաստանին Ուկրաինայի պատերազմից ամիսներ առաջ։ Ռուսաստանին հրթիռներ տրամադրելու մեղադրանքները նա հերքել է, ասելով, թե դրանք կեղծիք են, իսկ դրոնների վերաբերյալ ասել է, թե դա ճիշտ է։ Մինչ այս իրանցի պաշտոնյաները բազմիցս հերքել են Ռուսաստանին անօթաչու թռչող սարքեր մատակարարելու լուրերը։ Շաբաթվա սկզբին մաքում Իրանի դեսպանը Թեհրանի դեմ այդ մեղադրանքները բոլորովին անհիմներ համարել, կրկնելով, որ ռուս-ուկրաինական պատերազմում Իրանը չեզոքություն է պահպանում։ Ուկրաինան պնդում է, որ ռուսական ուժերը իրանական դրոններով հարվածում են էներգետիկ և քաղաքացիական այլ ենթակառուցվածքներին։ Իրանի արտգործնախարարը այսօր ասել է, թե Ուկրաինայի իր պաշտոնակցի հետ պայմանավորվել են, որ Ուկրաինան ցանկացած ապացույցներ ներկայացնի իրանական դրոնները Ուկրաինայի դեմ օգտագործելու վերաբերյալ։ Ռուսաստանի Կոստրոմա քաղաքի գիշերային ակումբներից մեկում գիշերը բռնկված հրդեհի հետևանքով 15 մարդ է զոհվել, 5-ը վիրավորվել, տարահանվել է մոտ 250 հոգի։ Միջադեպը տեղի է ունեցել Պոլիգեն կոչվող գիշերային ակումբում, շենքի տանիքը հրդեհի հետևանքով փլուզվել է, դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել։ Ենթադրվում է, որ վիճաբանության ժամանակ այցելուներից ինչ-որ մեկը պիրոտեխնիկա է կիրառել։ Հրդեհը մարվել է այսօր առավոտյան տեղական ժամանակով 7:30-ի սահմաններում։ 270,000 բնակչություն ունեցող գետափնյա Կոստրոման Մոսկվայից հեռու է 340 կիլոմետր դեպի հյուսիս։ Հյուսիսային Կորեան այսօր առավոտյան 4 բալիստիկ հրթիռ է արձակել ծովափնյա արևմտյան ուղղությամբ։ Հարավկորեական զինվորականները հայտնում են, որ փոքր հեռահարության հրթիռները 20 կիլոմետր բարձրության վրա անցել են մոտավորապես 130 կիլոմետր։ Այս շաբաթվա ընթացքում Փհենյանը մի ամբողջ շարք հրթիռների արձակումներ է իրականացրել, ինչը դատապարտել են Սեուլը, Տոկիոն և Վաշինգտոնը։ Նախորդին Հարավային Կորեան հայտնեց, որ մարտական օդանավեր է օդ բարձրացրել ի պատասխան Հյուսիսային Կորեայի ինքնաթիռների սահմանի մոտ կատարվող թռիչքների։ Հարավկորեական լրատվամիջոցները հաղորդում են, որ ԱՄՆ-ն այսօր պլանավորում է B-16 ռմբակոծիչների ներգրավում համատեղ ռազմաօդային զորավարժություններում։ Վերջին անգամ այդ կարգի ռմբակոծիչները համատեղ զորավարժություններին մասնակցել էին 2017 թվականին։